Մարիա հեռուստասերիալում Աշոտը զգալով, որ իր ներկայությամբ միայն ավելի է խառնում իրավիճակը, զանգում է Ալլային եւ հայտնում, որ պատրաստվում է մեկնել երկրից, հնարավոր է տևական ժամանակով։ Ալլան ապշում է, այս որոշումը նրա համար այնքան անսպասելի է, որքան ցավոտ։ Չնայած վերջին շրջանում իր դժգոհություններին, Ալլան չի ցանկանում, որ Աշոտը հեռանա։ Նա այս լուրը պատմում է Լիլիթին եւ աղջիկը շատ է հուզվում։ Նրա արցունքների մեջ մեղադրանք կա ուղղված ոչ թե հորը, այլ եղբորը։ Լիլիթն ասում է, որ այս ամենի մեղավորը Ռաֆն է։ Հենց նրա պատճառով են իր ծնողները հեռանում միմյանցից։ Իրենց ընտանիքը քանդվում է։ Ռաֆը չկարողացավ ընդունել իրականությունը, չհասկացավ, որ Մարիան իրեն այլևս չի սիրում։ Բայց ինչպես միշտ Ալլան չի դավաճանում որդուն։ Չնայած ընտանիքի փլուզմանը նա կրկին Ռաֆի կողքին է։ Սա հերթական անգամ ցույց է տալիս Ալլայի համար առաջնահերթը որդու շահերն են, թեկուզ դրա գնով ամեն ինչ կորցնի։ Մյուս ճակատում Ռուբենի աշխատասենյակում տեղի է ունենում լարված հանդիպում։ Դավիթը այնտեղ տեսնելով Մարիային, կրկին սկսում է խոսել Ռաֆի մասին։ Նա ասում է, որ եթե Մարիան ու Ռաֆը միասին են, թող Մարիան բաց չթողնի իր երջանկությունը ու մոռանա անցյալը, բայց Մարիայի համբերությունը սպառվում է։ Դավիթի կասկածները անընդհատ հեռվից ասած ենթադրությունները վերջնականապես սպանում են հույսը Մարիայի։ Նա դուրս է գալիս աշխատասենյակից, իսկ Դավիթը գնում է նրա հետևից, փողոց։ Այդտեղ արդեն բաց տարածքում Մարիան կանգ է առնում, շրջվում ու ասում, որ հոգնել է կասկածներից, պայքարից, անverջ նյարդայնանալուց եւ հիմա պատրաստվում է անել մի քայլ, որը կփոխի ամեն ինչ։ Նա հանում է հեռախոսը, զանգում Ռաֆին ու միացնում բարձրախոսը Դավիթի ներկայությամբ։ Ռաֆին ասում է, որ մտածել է նրա խոսքերի մասին եւ որոշել։ Ռաֆը նրան սիրում է այնպես, ինչպես ոչ ոք չի սիրել, որ նա երբեք չհանձնվեց, պայքարեց իրենց սիրո համար եւ հիմա գուցե արժե եւս մեկ հնարավորություն տալ։ Դավիթը քարացած է։ Նրա դեմքի վրա կա ցավ, շոկային ռեակցիա ու ափսոսանք։ Այս պահին նա վերջապես հասկանում է, որ Մարիան այսքան ժամանակ իր հետ ազնիվ է եղել եւ որ Ռաֆի հետ ոչինչ չի եղել, բայց արդեն շատ ուշ է։ Իսկ Ռաֆը պարզապես չի հավատում իր լսածին։ Նրա ուրախությունն անսահման է։ Նա ստացել է այն, ինչի համար այդքան երկար ժամանակ պայքարում էր, գուցե ոչ ազնիվ, գուցե ոչ մաքուր ճանապարհներով, բայց հասավ իր ուզածին։ Հարգելի հետևորդներ, ըստ ձեզ, արդյոք Մարիան իրոք պատրաստ է Ռաֆին նոր հնարավորություն տալ, թե սա պարզապես զգացմունքային քայլ էր, որի համար նա հետագայում կզղջա։ Գրեք ձեր կարծիքները մեկնաբանություններում ու բաժանորդագրվեք այս ալիքին, բաց չթողնելու համար նոր զարգացումները։ Կարայինք չէ, մենք հիմա օրինակ տանը լինեինք։ Ես կլինեի անկապիկ։ Ես սուրճ կխմեի տանը, սուրճ։ Մենք էլ նկարաման ենք խոսում։ Ռեյսեր։ Դե գնա, նստել ես։ Ես ձեզ ուզում եմ ցույց տալ, թե ոնց է հնարավոր դառնալ դերասան եւ ուղղակի պարկած փող աշխատել։ Խնդրեմ։ Սովինան, ինչի՞ չես աշխատում։ Ալլա, աշխատի։ Որովհետև չգիտեմ։ Այսօր եմ նկարահանման։ Այսօր նեժնի նկարահանումը էլի։ Անիմաս գովազդեմ արի։ Չէ՞ սուր։ Նեժնին նստես սպասում եւ դու իրան գովազ կանես։ Ես Վարդանի կյանքից եմ ուզում։ Կրավաթս քանդելա մեջը պարկելա։ Ջուրը տվեցինք։ Հիմա տալիս ենք ուտելիքը։ Հələ մի բան է, ես եմ իրան խանգարում, իրան մլծիկից խանգարում եմ, կտրում եմ իրան։ Ես էլ եմ ուզում սենց։ Время пройдет, и ты забудешь все, что было. С тобой у нас, с тобой у нас. Բայց ես տաղանդա մեր Էլենչոն։ Սուրենը կրևանում, թե ուրա թամին, ես 2 րոպե շուտ հասել եմ։ Փադ Կրիշնային։
Կրիշնային։ Չգիտեմ։ Ես պատրաստ եմ։ Մենք ֆիլտրով ենք ստորյանում, որ մեր տանջված դեմքերը չտենակ։ Երեխեք դուք գիտեք մենք ինչ բարդ տեսարան ենք խաղացել այսօր, երկուսով, այն որ ուժ չունենք։ հա, սպառվել ենք, բայց ասա որ ժամը 6:10 ես դեռ ուր եմ։ TV-ում եմ։ Դեռ նկարահանմանը մեզ բայդրությամբ պետք է ասցեն նոր կրկնեմ առավոտին 9:30-ից էստեղ եմ, 3:00 и վաղ էստեղ եմ։ Я в плену, помогите։ Այսենց վաղեմի ընկերներով Գևորգի ուսանողական տարիների ընկերն է, իսկ Ռոմելը իմ լավ ընկերն է։ Եկեք պրիմերային։ Այո, Սպասեք առաջիկա դարված սերիաներին։ Երևի կհայտնվի։ Երևին որն է հայտնվելու է, չէ՞ Գրիգ։ Այո։ Ես այսօր այնքան բան եմ հասցրել անեմ, ուղղակի չեք կարա պատկերացնեք, իսկ պատկերացնելու համար մենակ մի բան կասեմ։ Ժամը 6-ն է լինում, ես մինչև հիմա սուրճ չեմ հասցրել խմեմ, ինձ թվում է այդքանով ասվածը թե այս առավոտից ինչ վազվզոցի մեջ եմ։ Ինձ 2 կիլո համբերություն, 3 կիլո նրվեր, մեկ էլ մի 4 մեշակ փողապետք, ով կոգնի։ Լավ վերջինը կատակ էր, բայց նախավերջինում նախավերջինը ճիշտ էր։ Աղջիկս կոֆե է պատրաստում։ Տոկը չտա։ Չէ, պլաստմասը։ Նկարում չէ, մենք կնոց աշխատանք ունենանք, որ մեր գործը սկսվի ժամը 3-ից 3-ը։ 3-ին ու 6-ին ավարտվի։ Ինչ վատ կլիներ։ Շատ փող չենք ուզում, լավ է 3 ժամը։ Շատ չէ, մի քիչ չկանը։ Նորմալ։ Մարիա ջան, էս արդարա, որ սենց ցուրտ է հոկտեմբերին։ Իսկ արդարա, որ ես այսենց պիտի նկարվեմ առանց այս Մի պիջակի։ բացի շորերը։ Այդ ինչ ձև է։ Ժողովուրդ, ես իմ աբուլին եմ տեսել։ Արի։ Wow. As for love drinking. Շատ։ Չէ, շատ։ Այո։ Կյանք կարող է Մեր նկարահանումները շարունակվում են Մարիա հեռուստասերիալի։ Ես ու Թամարիկը սենց բարի ադրացիական հարաբերություններով Ես կասեի սիրով։ սիրով, էկրանից են կողմ սիրով սիրելի հեռուստատիտողներ, այդպես մի դատեք մեզ։ Հա, ինք շատ լավ մամա է։ Ստեն դատում Թամարա ջան, շատ։ Շոտ։ Նկարահանման ենք, այս տղեն լացացնում է ինձ։ Սիրում ես ինձ։